Արդեն մեկ ամսից ավելի է, ինչ Վարդաշենի անօթևանների կացարանի բնակիչները տեղավորվել են Երևանի թիվ 1 տուն ինտերնատում։ Դեռ 10 տարի առաջ որդուն, հետո նաև տունը կորցրած Նելին Վարդաշենում աշխատանք ուներ։ Լվացքատանն էր աշխատում, բայց վստահ է, այստեղ էլ հարմար մի բան կգտնի։ Հիմա էլ թոշակ է ստանում ու իր կարիքներն ինքնուրույն հոգում։ Հարմարությունը շատ գոհ է, որտեղ այսա տեղն է, որ հարմարություն պետք է լիներ։ Հունվարի 7-ին, երբ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության որոշմամբ անօթևան աններն այստեղ տեղավորվեցին, դժգոհությունները շատ էին։ Մեծ մասը չեր ուզում, ասում էին, Վարդաշենում հարմարվել են։ Հարմարվել են ի վերջո նոր պայմաններին, թե էլի դժգոհություններ ունեն։ Այս հարցի պատասխանն էինք փնտրում։ Պայմանները լավ են, շատ համով ուտելիք տալիս են, ոչ պերսոնալ очень хороший, начиная с нянечек, заканчивая начальством. Իսկ ի՞նչ սնունդ են տալիս, ինչ ուտելիքներ են տալիս։ Всё дают с мясом, особенно жидкое. Ռիբու դայուր։ Հարցնում եմ, Վարդաշենում ինչպես էր ու պարզում, որ տիկին ալգան դժգոհ էր հենց Վարդաշենի սնունդից։ Ոդ Վարդաշենի, понимаете как? Վարդաշենում գիտեք ոնց էր, դու մեկ շաբաթից ավելի մակարոն չես ուտի, իսկ Վարդաշենում ամեն օր մակարոն էին տալիս, ջրիկ ճաշ տարվա մեջ մեկ անգամ էինք երևի ուտում, իսկ այստեղ պարտադիր է։ Տիկին ալգան հին հագուստները քանդում, թելերով գուլպաներ է գործում, երբեմն նաև վաճառում դրանք, գումարով էլ դեղեր է գնում։ Հարևանուհին Մարգարիտա Բաղդասարյանն էլ առողջական խնդիրներ ունի, աշխատել չի կարող։ Այստեղ քնում են, այստեղ էլ ասենք ռադիո եմ միացնում, լսում եմ։ Ամեն ինչ հայկական, հա, տարբեր լեզուներով երգեր, շանսոն, հա։ Էլ ուրիշ։ Որ ժամին եք լսում։ Առավոտն ենք լսում, եթե ասենք ուզում են հանգստանան, անջատում եմ, իրանք հանգստանում են։ Այստեղ տեղափոխվելուց հետո դժգոհության պատճառներից մեկն էլ սանհանգույցի բացակայություններ հիմա հարցը լուծվել է։ Սանհանգույցը վերևինը վերջնասել են հիմա երկու տարին անում, վերջնասել արդեն կունենանք վերանորոգված սանհանգույց իրա բանիքով։ Կացարանի բնակիչների համար առնվազն 4 օրը մեկ լողանալը պարտադիր է, ասում է անօթևանների ծրագրի ղեկավար Հարություն Մուրադյանը։ Եթե ավելի հաճախ են ուզում լողանալ, շատ ավելի լավ։ Մաքրությունը պահպանում ենք, ասում է Ալիսա Ղազարյանն ու իր սենյակ հրավիրում։ Մարդիկ ոչ չեն հարմարվում, պարզ են ներկացում։ Ընդհանրապես, ընդհանուր առմամբ է մարդում։ Մարդը բնության գոյությանը դիմանում է։ Նկարահանվելուց չխուսափող բնակիչներից դժգոհություն չլսեցինք, կարծես թե արդեն հարմարվել են, այլ տարբերակ չունեն էլ, ասում է Փետրվարյան Արևը Բաքուն վայելող Ռաֆիկ Ավետիսյանը։ Մարդիկ այսպես լապաում են։ Խոսքի վրա միջամտում է հարևանը Աշոտ Դալաքյանը, որ հաճախ է հարևանների հետ բանավեճի մեջ մտնում։ Հույսները ձեր վրան մեռած է այս երկիրը։ Բանավեճի հարկը ամեն օր կա լավ ճանապարհի մասին։ Հանկարծ որ տեսնում եմ խմած են, ասում ինչ իդ վրա էս խմե։ Բաղը թուրքը գալիս է, մի օյաղացի հետ էս ինչ ենք անելու։ Խմիչքն ու խմելու ցանկությունը այստեղ տեղափոխված մի քանի անօթևանների ու ղեկավարության միջև տարաձայնությունների հիմնական պատճառներից է եղել։ Չի թույլատրվում ոգելից, թմրան, ընդհանրապես։ Ովքեր սովոր էին խմելու, ոնց են կարողանում չխմել։ Չենք թողում, չենք թողում։ Շատ խիստ դրված է դարձ, իրանք էլ գիտեն, որ պետք է ընդհանրապես ալկոհոլ չօգտագործեն։ Դրսում ստաց թամարտը խմած էր։ Հա, հետա։ Էդ ոնց է բահաճ։ Չգիտեմ, հիմնականում գնում են դուրս, խմում գալիս են, ներս չեն բերում հետները։ Բայց ինքը մի քիչ հանգիստ պապի է, ագրեսիվ չի, ագրեսիվ բաներ չի անում։ Բայց ինձ կանեն, որ դա էլ չի լինի արդեն։ Շատ լավ մնացած։ Էս իրա երկրորդ դեպքն է, որ խմում էր էս մի ամսվա ընթացքում, էս երկրորդ դեպքն է, նկատել ենք։ Այստեղ տեղափոխված անօթևանները ստանում են հիգենայի պարագաներ օրական 2 անգամ սնունդ։ Ըստ պայմանագրի նրանք այստեղ կմնան 3 ամիս, որից հետո պետք է ազատեն տարածքը։ Պետք է իրանք գան, այստեղ գիշերը մնան, առավոտ վեր կենան, հասցնում են գնան աշխատեն, իրանց աշխատանք մանգան, որտեղ ծրագրի տևողությունը 90 օր է։ Հիմնականում մեծ մասը էս բան չունի աշխատանք։ Բայց փնտրում են, հա, մարդկա որ փնտրում է, մարդկա որ չէ։ Հիմա կանք, ասենք հետո կհասկանանք ինչ լուծում են գտել։ Ունեն արդեն աշխատանք։ Երևի մի 10 հոգի կունենան։ Իսկ եթե աշխատանք չգտնեն, հարցին տուն ինտերնատի տնօրեն Գոլյա Մակարյանը պատասխանում է, որ դրսում հաստատ չեն թողնի, մի լուծում կգտնեն։ Մարդիկ կան, ովքեր իրենք ինտերնատի ուղեգրման ենթակա անձիկ են։ Մենք անմիջապես միասնական սոցիալական ծառայության միջոցով գնահատել ենք կարիքները եւ եթե չեմ սխալվում, արդեն 4-5-ը ուղեգրվել են, 2-3-ը մեզ մոտ, թիվ 1 տուն ինտերնատ, մի 2-ը Գյումրու խնամքի կենտրոն։ Հիմա կան էլի
շահառուն էր անօթևան անձանցից, որ կարիքի գնահատման փուլում են եւ ժամանակի ընթացքում իրենք կուղեգրվեն խնամքի ընդհանուր տիպի տուն ինտերնատներ։ Մյուսները, ում որ կարողանանք ինտեգրել, ասենք կան, որ ընտանիքի հետ խնդիրներ ունեն, կոնֆլիկտային կապի մեջ են եւ փորձենք ոնց որ հաշտության եզրեր գտնել նորից, ընտանիքը տեղափոխվեն, մեկ հոգի արդեն իսկ ունենք, ով որ վեճեր ունեցել կնոջ ու տղայի հետ, բայց հետո մեր ջանքերով այո, վերադարձավ ընտանիք։ Տուն ինտերնատում այսօր 73 անոթևան է բնակվում, այստեղ հունվարի 7-ին ընդունվելուց հետո նրանց թիվը պակասել է 4-ով, մեկն ընտանիքի հետ է վերամիավորվել, մյուսները պարզապես հեռացել են։